Որ սեպտեմբերին հանրահավաքներ լինեն, կմասնակցեն։ Անպայման։ Անպայման կմասնակցեն։ Եվրոյի չէ ընդդրություններ հետ կապված, որ հանրահավաքի մասին։ Չէ, որ Բագրատ Սրբազյանն է կազմակերպել։ Չէ, չէ, Բագրատ Սրբազյանը ինչ մարդա, որ դրան եմ մասնակցեմ ես։ Նա, թող գնա իր կրոնական գործով զբաղվի, ինչ գործ ունի քաղաքականություն ախր։ Այդ քաղաքականություն զբաղողները չեն կարողանում պատասխան տանես հանրահավաքին։ Բագրատ Սրբազյան ով է, սա դերասանությունով խաչը ծուցը դերազմանական։ Ես էլ ասեմ, որ ոչ մի կուսակցության չեմ հավատում ընդհանրապես եւ վերջ։ Բոլորի կողմից խախտված ենք։ Սեպտեմբերից հնարավոր է նորից բողոքի ակցիաներ լինեն, հանրահավաքներ կմասնակցեք։ Ոչ։ Ինչու՞։ Իմաստը չեմ տեսնի։ Փորձում են իշխանությանը հեռացնել։ Ոնց, այսպես, ոնց որ անում են։ Ինչ տարբերակի տեսնի։ Ես տարբերակ չեմ տեսնի, ես տարբերակի մասին չեմ էլ մտածում։ Բայց մարդկանց թող չի խանգարեն։ Ո՞ւմ օրնա։ Ընդհանրապես փողոցները խնդրում եմ, դուք մոտեցնում ես, որ լսվի, հա։ Խանգարում են ընդհանրապես տրանսպորտը։ Ժողովրդը գործի գնալ գալու համար խնդիր ունի։ Դու կարծում ես Նիկոլ Փաշինյանը պիտի մնա, թե հրաժարական տա հեռանա։ Էդի իրենք գիտեն բոլորը։ Ես Փաշինյանի հրաժարականը չեմ պահանջում։ Ճիշտն ասած, հանրահավաքները ոչ մի բանով ցավոք չի օգնում մեր երկրին, որովհետև մարդիկ ժամանակ են կորցնում եւ իրանց ուժերը հույսով գալիս են այդ հանրահավաքներին, բայց անհույս գնում են։ Ինչ վերաբերում է իշխանությանը, իշխանությունը, հա, պետք է փոխվի, ավելի ուժեղ, ավելի գերագետ մարդ նստի, որպես իշխանություն, որ մարդկանց հույս ոչ թե չտա, այլ անի գործողությունները։ Մենակ բարերով չի, որը բարերով ասվում է, բայց մենք տանում ենք նույն զիբիլի խնդիրն է այս պահին։ Մարդիկ աշխատանք չեն կարա գտնեն, խաչա միջայտ մի 5 տարի առաջ խոսք են տվել, որ աշխատատեղեր կլինի մանավանջայելության հետ կապված, բայց ոչ մի բան չի փոփոխվել։ Ես մեր ժողովրդի մենակ համբերություն կցանկանամ, եւ որ իրականում այդ փոփոխությունները կատարվի, դեռ հույսը չեն կորցրել։ Որ սեպտեմբերին հանրահավաքներ լինեին, բողոքի ակցիաներ կմասնակցեք։ Ոչ, ոչ։ Որովհետեւ ես խորքային գիտեմ, որ անիմաստ է հանրահավաքի մասնակցելը։ Չեմ մասնակցի։ Դարապես չեմ մասնակցի։ Չէ, չէ, չէ։ Ասում եմ, պիտի իշխանությունը հեռանա ավելի։ Չէ, իշխանությունը չի հեռանալու։ Իրանք փրփուրներից են կարչել։ Այդ հանրահավաք անողները փրփուրներից են կարչել։ Ես արդեն բավական տարիքս անցել է, շփվել եմ պաշտոնական թերթերներ եմ կարդացել։ Ես գիտեմ, որը որից հետո է։ Որն է որից հետո։ Դա շատ երկար պատմություն է, չի լինի ասել ամեն ինչ, բայց ինչ է նշանակում Տեր Հայրը, Սրբազանը, Վեղար ուսերինքցի, հետևիցը ինչա որ մեր ազգը, նրբորեն ազգը, հոգևոր ազգը, որ գնա այդ հոգևորականից, այդ փիառը սևացրեց, ոտահարեց այդ փիառը։ Ոչ միայն ինքը, այլև իր համախոհերը, իր վերնախավը։ Ցավոք սրտի, ես էստեղ չեմ ապրում, չեմ կարող մասնակցեմ։ Բայց ի՞նչ է կարծում, այս իշխանությունը պետք է հեռանա, նոր իշխանություն դա։ Կարծում եմ, որ լավ կլինի, թե կուզեվ այս իշխանությունը ավելի լավ գործեր անեն, ավելի ուղեն, շտկեն այս իրավիճակը, շատ լավ կլինի։ Կապ չունի ով կլինի։ Դուք ում կողմից եք, այսինքն ում եք տեսնում Հայաստանի ղեկավարի պաշտոնը։ Ես այն մարդկանց կողմից եմ, ովքեր որ մեր Հայաստանը, մեր հայրենիքը ավելի նենց կանեն, որպեսի բարգավաճի, ավելի մաքուր լինի, ավելի ամեն ինչը փոխեն, այս հնոց բաները ինչ որ կա, որ փոխեն, շատ լավ կլինի։